չի, լուսնի վրա չի ապրում, չգիտեմ, Սատուրնի վրա չի ապրում, որ մենք ասենք, որ մենք ուրիշ ենք, մենք տարբերվում ենք սա բոլորից։ Մենք, կներեք, մարդ ենք, անասուն չենք։ Քանի որ մարդկային դասի ներկայացուցիչներ ենք, դա նշանակում է մեր մոտ էլ այն օրինաչափությունները աշխատում, ինչ որ աշխատում է Վրաստանում, Ադրբեջանում, Ռուսաստանում, Ամերիկայում, բոլոր տեղերում, ամեն մեկը իր ազգային սպეციფიკայով։ Ինչ եմ ուզում ասեմ, որ այս երկրում էլ անխուսափելիորեն գալիք ընտրությունների ժամանակ այս մարդը պարտվելու է ու դաժան է պարտվելու։ Ինքը ամենահետաքրքիր գիտեք որն է, որ ինքը դա ամենալավը ինքը գիտի։ Ընդդիմությունը դա չի հասկանում։ Ընդդիմությունը այսենց բազմաթիվ հոռոտեսական տրամադրություններ կան, ինչի կան այդ դրա, ես կարամ ասեմ, որովհետև 30 տարվա մեջ Հայաստանում ընտրություններով իշխանություն չի փոխվել, համաձայն եք սրա հետ։ Ընտրություններով, քանի որ մարդիկ տեսել են, որ ընտրություններով իշխանություն չի փոխվել, մարդիկ չեն հավատում, որ ընտրություններով կարելի է իշխանություն։ Չէ, իրականում ընտրություններում նաև հիմք է դրվել, որ փոխվի, այդպես չի, որ չի։